Ես զինվորս կանգնելու եմ մեն մի անգամ, մի եզակի անգամ ինձ տրված ժամանակի մեջ եւ ասում եմ. ես եմ, ես տերն եմ իմ ժամանակի, ես իմ ժամանակի տերն եմ։ Այս իմ չարչարված երկիրն է, որ ես հայրենիք եմ դարձնում, իմ հայրենիքը։ Իմ պարտությունն այսօր ամեն ինչի վերջն է, Աստված չանի, անտեր հուշեր չեն լինում, ամեն ինչի վերջն է։ Իմ հաղթանակն այսօր սկիզբն է ամեն ինչի գոյության, երեկվա հաղթական կանչերի եւ այսօրվա իմ փառքի, ծնողիս Սուրբ Գերեզմանի եւ երեխայիս զրնգուն օրվա, սկիզբն է ամեն ինչի։ 1992 թվականին Հայաստանի զինված ուժերի կազմավորման առիթով Հրանտ Մաթևոսյանի այս խոսքը ոչ միայն ժամանակի հետ ժամանակավրեպ չի դառնում, այլ նաև ել ավելի է արդիականանում եւ թերևս սա էր պատճառը, որ նրա 90-ամյակի հոբելյանին նվիրված միջոցառումների համար որպես խորագիր հենց այս խոսքն էր ընտրված։ Ինչ պարտավորություններ կամ ունի հեղինակը գրողը իր ժամանակի նկատմամբ։ Այս եւ հարակից այլ հարցերի շուրջ այսօր զուգահեռ ընթերցումներ հաղորդման շրջանակում զրուցելու են գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի եւ գրող հրապարակախոս Գևորգ Տեր-Գաբրիելյանի հետ։ Բարև ձեզ, կրկին ուրախ ենք Հրանտ Մաթևոսյանի առիթով այս զրույցի եւ հնարավորության համար։ Խոսքը ընթերցեցի, իհարկե մենք անմիջականորեն հատկապես մեր այսօրվա օրերի տագնապների եւ մտահոգությունների համատեքստում կարող ենք տեսնել այստեղ ուղակի պատերազմի կամ հաղթանակի եւ պարտության այս գաղափարը, բայց իհարկե Հրանտ Մաթևոսյանի խոսքը շատ ավելի ուրիշ տեղեր է տանում եւ այս պատճառով էլ միշտ արդիական է թերևս։ Ես ասեմ, ինչ ասեմ, ես սկզբունք ունեմ, որ գրողի գրական գործը եւ նրա հրապարակախոսական ելույթները, հարցազրույցները, կյանքում արված գործը իրար չեմ խառնում։ Եվ եթե խոսքը Հրանտ Մաթևոսյանի մասին է, նա տեր կոնցեպցիայի, մեծ, այսպես ժառանգություն է թողել, տերը խորագրով վիպակը, տերը, որը տախ է, եւ այդ իմաստով ու ես համարում եմ, ասենք, ես էլ եմ ինձ զինվոր համարում, բայց էլի նույն ասպարեզում, այսինքն գրական գրելու ասպարեզում, ինքս էլ ասել եմ իմ մասին դա, եւ ես համարում եմ, որ նա զինվոր էր այդ ասպարեզում։ Այսինքն այս զինվորի դիրքավորումը հետաքրքիր է, գրողի որպես զինվորի, գրողի տերը այս դեպքում զինվորն է, գրողը զավակը հայրենիքի նաեւ գրողը որպես իր լեզվի, իր գրականության զինվոր եւ զինվոր այն իմաստով, որ կարգապահ եւ հստակ իմացող ինչ պիտի ինքը անի։ Եվ այդ իմաստով գուցե տեր դրան գուցե հետո կամաց կանք, մոտենանք, բայց ուրեմն տերը, հիմա ինչ է տերը, տերը ինչ որ տիրակալ է, ինչ որ բան, որ ինքը ունի իրեն է պատկանում ոչ միայն այսպես անձնական շահի իմաստով, այլև ազդեցություն ունի, հանրային ինչ որ դեր ունի, ինչ որ բան ասում կամ անում է, հարցեր կարող է լուծել եւ համայնքը կամ ինչ որ մի մասը այդ իր աշխարհի կառավարել։ Բայց թե նայում ենք Հրանտ Մաթևոսյանի ստեղծագործությանը, մեկ այլ կերպ էլ ասած, ինչի մասին է գրականությունը, շատ հաճախ կարելի ասել ընդհանրապես, դա մարդու հաղթահարումն է կյանքի հանգամանքների, որը էլի տիրական բան է, այսինքն դու հաղթահարում ես կամ պարտվում ես եւ այդպիսի ստեղծագործությունը ընթերցելիս մարդը ինչ որ ազդակ է ստանում, թե նման հանգամանքներում ինքը ինչպես կվարվեր, թե ինչպիսին է կյանքը եւ այլն։ Հիմա եթե նայում ենք Հրանտ Մաթևոսյանի գործերին, հիմնականում պարտություն է։ Մենք ենք մեր սարերում այդ սարերը իրանց ձեռից առնում են, տանում են սովետական, իրավական համակարգը տանում է իրանց դատելու, էլ չգիտես ինչա լինելու եւ այլն։ Եվ այդպես կարելի է նայել, ասենք, որտեղ կա ինչ որ բան, որը գոնե մի քիչ մոտենում է հաղթանակին կամ եթե ոչ հաղթանակին, ապա հաջողությանը, ասենք Գոմեշն է հաջող, գնում է, պեղմնավորվում է, գալիս է էլի իր տիրողի մոտ։
աշնանարևը ինչ որ իմաստով, ինչպես է, հա, ուրեմն տղան Փարքաստո ճակերտավոր Փարքաստո բանում է, Երևանում է, հաջողակ է, այսպես ասած, ճակերտավոր եւ մայրը իր ամբողջ այդ տանջանքը ամբողջ կյանքի, հա, նվիրում է այդ տղային, ինքը իր կյանքից այլևս ոչ մի հույս չունի, ինքը երջանկության չի հասելու, չի հասնելու եւ ուրեմն գնում է տղայի մոտ ինչ որ այդ նվերները տանելու, այդտեղ չկա պարտությունը։ Եթե չհաշվենք ամենակարևորը, որը Հրանտ Մաթևոսյանի ստեղծած աշխարհի գլխավոր հատկանիշներից մեկն է, որ դա աշխարհ է, որ այնտեղ ամեն ինչ տեղի է ունեցել, ընդ որում պիտի ասեմ, որ լավ գրողի դեպքում ցանկացած բան, որ ինքը գրի, աշխարհ է, հա։ Դրա համար ես շատ սխալ եմ համարում, երբ վերցնում են գերական տեքստից ինչ որ բան եւ մեկնաբանում որպես հեղինակի ասած։ Ասենք հակառակը ինչ իմաստով հակառակը։ Ասենք ոչ գրական տեքստից հատված են վերցնում եւ ըստ այդմ մեկնաբանում գրական տեքստը։ Այդ չգիտեմ, այդ բարդ հարց է, Արքմենիկ ջան, պետք է մտածել, բայց շատ հաճախ հիմա տարածված է, ասենք հենց Հրանտ Մաթևոսյանից այդ տողը լավը չես, ծառ ես, քանի չեն կտրել, կանգուն ես, կտրեն, որպես մեսիջ լոզունգ, որպես ասենք հեղինակի ուղերձ դեպի, չգիտեմ, հայ ժողովուրդը, հա, երիտասարդ սերունդը եւ այլն, դա եւ ընդհանրացում ընդհանրապես հայի էության եւ այլն, այս բանը, որը նաեւ հետագա իր փաստորեն հետևանքներն է ունեցել եւ ունենում։ Գնանք այդ գործի ներսը, ինչի մասին է, էլի մայրը իր որդուն է դա ասում եւ հանդիպադրում է հակառակ բևեռը մոր հայրն է, իշխանը, այո, մի ավազակ, ով է, այո, ավազակ, այո, մենք էլ այստեղ դա քննարկել ենք, այո, դրա համար օրինակ Ահունը իմ սիրելի կերպարներից չէ հայ գրականության մեջ։ Դեմպես չի շատ եմ սիրում, բայց եթե կարելի է մի քիչ ընդդիմանամ, էլի, պարոն Տեր-Գաբրելյան, երկու հատույթով, առաջինը գուցե ձեր ասածը շատ ավելի ճշգրիտ լիներ, հա, այդ չանդրադառնալ ոչ գրական տեքստերին եւ դրանցով չմեկնաբանել, եթե մի յուրօրինակ հանգամանքի հետ հաշվի չնստեինք։ Տեսեք, այդուհանդերձ տեքստը, որը սկզբում կարդաց Հայկը, գրվել է կամ հնչեցվել է 1992 թվականին։ Որոշակի առիթից զատ։ Մենք ունենք այստեղ երկու շատ կարևոր հանգամանք, մեկը պատմական, մյուսը հենց գրական, ներքին ստեղծագործական։ Առաջինը մենք գործ ունենք անկախ Հայաստանի պայմանների հետ, մեր զորքերի կազմավորումն է, որտեղ ամեն օր պետք է հայրենիքներ նվաճել, ինչպես այդ տեքստը սկսվում է։ Այո, եւ երկրորդ մենք գործ ունենք ըստ ամենայնի չգրող Հրանտ Մաթևոսյանի հետ, որը էլի մենք խոսել ենք Հայկետ նաեւ շարունակում է ստեղծագործել հենց այդ նմանատիպ տեքստերի տարածքում։ Սա ինչ է նշանակում, որ այս տեսակ տեքստերը ըստ ամենայնի Հրանտի ստեղծագործական շրջանի առումով որոշակի հանրագումար են, դրանցից բխեցված տեքստեր են, այնուհանդերձ ես հակված եմ մտածելու, որ այս տեսակ տեքստերը եւ հարցազրույցների, մեկնաբանությունների տեսքով բխեցված են Հրանտի գեղարվեստական գործերից, նույն մենք ենք մեր սարերից եւ այլն, եւ մյուս տեքստերից, եւ մյուս առումով ինչն եմ ես ուզում շեշտել, որ այն շատ ճիշտ նկատումը, որ ըստ ամենայնի նրա գեղարվեստական տեքստերում անընդհատ պարտություն է, ինչու է պարտություն, որտեվ չկա խարիսխը։ 92 թվականին մենք գործ ունենք այդ խարիսխի հետ եւ հետահայաց եթե գնահատումներ ենք անում ստեղծագործական, պետք է հաշվի առնենք անկախ Հայաստանի պարագան։ Անպայման։ Ես կարծում եմ, որ տիրոջ նաեւ գաղափարը նաեւ այս ասպեկտով պետք է վերլուծել, որտեվ խորհրդային շրջանում գրված գործերում այդ պարտությունը շատ է, որտեվ պետություն չկա։ Ես միշտ մտածել եմ, որ Հրանտի տեքստերում այդ պետության գաղափարը շատ խորքով գնում է անկախ այդ խորհրդային հասարակարգի հանդեպ ունեցած իր վերաբերմունքից։ Եվ վերջապես այդքան էլ համաձայն չեմ, որ չպետք է հա նույնացնել տեքստի խոսքը գրողի խոսքի հետ, իհարկե ոչ բոլորը, բնականաբար չես վերցնի, չգիտեմ, որևէ պատմվածքի, որևէ հերոսի, ասենք, փոքր հորեղբոր ինչ որ մի խոսքը
չգիտեմ, կանանց գեղեցկության մասին ընդհանրացնես որպես Հրանտ Մաթևոսյանի խոսք, բայց կան կոնցեպտուալ շատ կարևոր տեղեր, խոսքեր, նույն աղունի կերպարի մեջ հատկապես ու ծառերում մանավանդ, որոնք իմ կարծիքով նաև հենց ուղիղ պետք է ընկալել որպես Հրանտ Մաթևոսյանի խոսք։ Դե ասեմ, մենք մնում ենք չհամաձայնացել։ Ուզում ասեմ, այս մոտեցումն էլ կա։ Որովհետև ինձ թվում է, որ գեղարվեստական աշխարհի մեջ գրողը երբ գտնվում է, նա լրիվ այլ մարդ է, եւ Հրանտ Մաթևոսյանն էլ 90-ականներից ի վեր ինչ ասես չի ասել է եւ որ կայսրության քանդը ողբերգություն է, ասել է եւ այո, եւ իր պարտքն է համարել դժվարությամբ ինչ որ հանրային ուղերձներ ուղարկել, տանջվելով եւ երևի այդ պատճառով էլ չի գրել, չգիտեմ, կամ շատ չի գրել, հա, գեղարվեստականը, որովհետեւ շատ գրողներ, երբ քանդվեց Խորհրդային Միությունը, դադարեցին մեկ ընդմիշտ գրել կամ խոշոր դադար ունեցան, ինչպես ասենք Ֆազիլ Իսկանդերը նույնպես եւ շատ ուրիշներ։ Ինձ չի թվում, որ պետք է խառնել իրար այդ լոզունգները, որովհետև շատ ուժեղ ես գեղարվեստական տեքստը հարգում եմ։ Իմ համար դա ուրիշ աշխարհ է։ Ուրիշ աշխարհ է եւ լոզունգը կամ հրապարակախոսական տեքստը միաշերտ ուղերձ է տալիս։ Իսկ գեղարվեստական տեքստը աշխարհ է ստեղծում եւ բազմաշերտ ուղերձել չի տալիս։ Այնտեղ ուղերձը շատ կարող ես ցանկացած ուղերձ այնտեղից դուրս հանել, հա։ Եվ էլի, եթե որովհետեւ ինքը ասեց ես իմ ժամանակի տերն եմ, ես եմ, ինձ էլ է ասել։ Ես պատմել եմ Հրանտ գործում, որ երբ հայրիկիս հետապնդում էին, գնացի իր մոտ, որտեվ կարող էր բարեխոսել Վանոյին, իմ կարծիքով, որ փիս-փիս բաներ չասեն հայրիկիս մասին, եւ ինչպես գիտեք, իր տնից, իր լուսամուտից պատկերասրահի շենքը երևում է, եւ մոտեցավ շենքի լուսամուտին, նայեց շենքին, ասաց. «Հայրդ պիտի տերը լինի»։ Ու ինձ համար դա հնչեց որպես դատարկ խոսք, որովհետեւ ոչ ինքն էր Հրանտը իր հասարակության մեջ տեր, ոչ ես էի տեր, ոչ հայրս է երբևէ տեր եղել։ Տեր չի եղել Խորհրդային Միության ժամանակ եւ Հրանտի ամբողջ ստեղծագործությունը դրա մասին է։ Եվ ինձ թվում է, որ այդ դասը քաղելը, թե ինչ է պատճառը լինում, որ դու տեր չես լինում, շատ կարեւոր է։ Եվ հետո իհարկե գործերում ներողություն, այ տեր չլինելու, այ ինչի տեր չէ, այս բարձին շատ լավ պատասխանում է Ռոստոմը, թե կինովի վիպակում, թե նաև տախը վեպում արդեն, որովհետև այնտեղ նույնիսկ Անդրանիկի հետ է համատում եւ այլն, որովհետև հետևից գնացող ժողովուրդ չկար, արջեմից էլ թշնամի չկար գուցե։ Այսինքն Ռոստոմի ողբերգությունը ո՞րն է, որովհետև ինքը իրեն տեր համարում է եւ գիտի ինչպիսին տեր լինել, նույնիսկ այդ ընթացքում իրեն կարող է Ստալինի հետ էլ համատել եւ այլ մի ժամանակ, որ կարծես տեր կար այդ լեռներում, անտառներում եւ ծառերը չէին կտրվում, բայց հետևորդներ չունի։ Ռոստոմը դոնքի արդյոք այո, այսինքն այդ տիրոջ կարիքը Դոն Քիշոտյան կերպար է։ Այո։ Դոն Քիշոտյան կերպար է, ինքը իրեն տեր է, բանալ հռչակել, ընդ որում ինքը մի քիչ իշխանություն ունի, որովհետև ի վերջո անտարտնտեսության ղեկավարն է, այո։ Բայց ամեն ինչում ինքն էլ է անհաջողության հասնում, հա, չի կարողանում ոչ անտառը փրկի, ոչ եղնիկին փրկի, իր ձյուն խոշտանգման են ենթարկում, վերջում էլ ինքը կարծես մահանում է, եթե տերը վերցնենք կինովիպակը, հա։ Այսինքն Հրանտ Մաթևոսյանը ցույց է տալիս անհատի այս աշխարհի, այս հասարակության մեջ ընկղմված լինելու պայմաններում անհատի ողբերգությունը։ Եվ դա ինձ թվում է շատ կարևոր հանգամանք է, որովհետև լոզունգներով եւ այլն շատ է փոխարինվել, այ հենց Հրանտի մոտ էլ կա, նա ոչ միայն ասում է թշնամի չունեմ արչեւս, նա նաեւ ասում է այն փոքր մեծի խոսքով ասում է 40 հատ sense տղա լիներ, խարսը հիմա մերն էր։
Այսինքն պրոֆանացիայի է ենթարկում, որովհետև դա ամենատհաճ կերպարն է ասում եւ ասում է հատուկ ծաղրելու նպատակով, հա։ Այսինքն այդ լոզունգայնությունը, այդ այսպես միաշերտությունը թույլ չի տալիս, որպեսզի մարդիկ այս հասարակության մեջ իրենց հոգու խորքը, իրենց հոգու ներսը նայեն ու որոշ բաներ հասկանան։ Հետո նայենք մեկ այլ ձև էլ ունի Հրանտ Մաթևոսյանը փորձելու ասելու մենք, եթե ոչ դեր։ Դա բանն է, խումհարի մարդը մենակ է հարցի շուրջ քննարկումը։ Ինչ օրինակներ են աբերում, ասում է երամը կազմավորվում է, իսկ երամը ինչ է։ Երամը եռանկյունի է առաջնորդով, ճիշտ ինչպես որ հետևի ձորքը, եթե Անդրանիկը ունի։ Ինչ մյուս օրինակը, ասում է մարդու տղամարդն ու կինը երբ հանդիպում են, էլի, հա, միավորվում են։ Կենսաբանական օրինակներ են։ Այստեղ շատ կարևոր, շատ խորը հարց կա։ Հրանտ Մաթևոսյանը իր աշխարհն է պատկերել եւ այդ աշխարհի մեջ բացակայում է ամենագլխավոր, ամենաարժեքավոր բանը, որ մարդկությունը, քաղաքակրթությունը զարգացրել է, համերաշխությունը, սոլիդարությունը։ Տեսեք, ինքը Տերը թեկուզ, հա, Ռոստոմը չունի ոչ մեկին չունի, որը հավասարազոր լինելով իր կողքին է։ Իր միակ համերաշխը իր հետ 14 տարեկան տղան է Ֆելոն։ Մեկ էլ են աղջիկը, որ փախնում է, դա էլ է շատ հետաքրքիր, հետո հետ է գալիս։ Ինչու է փախնում, ինչու է հետ գալիս, հա, որովհետև հասկանում է, այն սեր չէր, որ փախնում էր։ Ուզում էր այս աշխարհից փախնի, բրծնի։ Հետո հասկանում է, որ այդպես փախնելով չի լիներ, որովհետև մեկը չկա այն հյուսվածքը, որը պահում է հասարակությունը, այդ որ ասում է դեմս ոչ հետևորդ ունեմ, ոչ թշնամի ունեմ, դա նշանակում։ Դու վակուումի մեջ ես։ Քեզ հասարակության հյուսվածքը չի պահում։ Ու ոչ թե կենցաղային կենսաբանական իրադրության մեջ, ոչ թե քորոջը տոկնել, աղբորը տոկնել, այն էլ, ինչպես տեսնում ենք իր գյուղում, ամեն օգնություն շահի վրա հիմնված է գյուղացիների, հա, միջև, ասենք, որ ասում է հորեղբորոդ հետ սառը կխոսես, որտեղ ալխոին չի տվել եւ այլ, այսինքն այդ բանը ատոմիզացիան, որը տեղի էր ունեցել խորհրդային Հայաստանում, այդ անհնարինությունը, որ բացի քո ազգակցական կապերից ուրիշին օգնես, այն գլխավոր խնդիրն է, որը այս անկախ Հայաստանի 30 տարվա ընթացքում նույնպես չի լուծվել։ Նույնպես ուրիշին օգնել ոչ շահադիտական նպատակներով եւ օգնություն ստանալ ուրիշից ոչ շահադիտական նպատակներով գրեթե բացակայում է այս հասարակությունից։ Դա է խնդիրը, որը Հրանտի մոտ ձևակերպված չկա, բայց աչք է զարնում, երբ նայում ես ինչպիսին պիտի լինի նորմալ հասարակությունը, գլխավոր հատկանիշներից մեկը, որ մարդիկ փոխօգնության համակարգեր են ստեղծում անկախ ազգակցական կապերից եւ դրա վրա է հիմնված նոր սերնդի կայացումը, հա, շնորհքովներին, տաղանդավորներին տեղ տալը, նրանց օգնության գալը եւ այդ ամենը, ինչը որ այս հասարակությունում շատ խեղճ վիճակում է։ Հասարակությունն է մեղավոր, այսպես ասած, թե արդյոք տերերը, եթե մենք Ռոստոմին էլ հիշենք, միանշանակ չէ եւ իր վարքը գուցե սկզբունքային, բայց միայն սկզբունքայինությունը չէ, այսինքն ինչ որ համակրանք կա, գուցե ինչ որ ճկունություն է բացակայում կամ այդ տիրոջ իդեալները, որ նրա համար կան, նա կռիվ է տալիս Սիրանուշ Վրացյանի, Ստալինի եւ այլնի դեմ, բայց ըստ էության մտածում եմ, որ այդ տիրոջ իդեալը դա է մարդկանց վախի մեջ պահելու եւ դա գալիս է հասարակության ընկալման, տիրոջ ընկալման վիճակից, թե հենց տիրոջ թերությունից, այս բարդ հարցերից։ Որպես լրացում էլի այք ասացին, դա էլ հատուկ քննարկման բան է երևի, թե նրանք ովքեր Հրանտի այդ կերպարների մեջ հավակնում են այդ տիրոջական երևույթների, միանշանակ չընկալվող են եւ ըստ ամենայնի հակակրանք ստեղծող մարդիկ են։ Աղունն էլ չէ, չասենք
հակակրանք կար շրջապատում իր հանդեպ։ Այո։ Այս էլ էլի հատուկ դիտավորությունն է։ Անմիանշանակությունը լավ գեղարվեստական տեքստի, հա, կերպարի անմիանշանակությունը լավ գեղարվեստական տեքստի հատկանիշներից է։ Շատ լավ, այդ գաղափարապես ինչու է հատուկ։ Չէ՞ ստացվում է ձեր ասելով մենք գաղափարներից զրկում ենք Մաթևոսյանին։ Գաղափարը, իհարկե, գաղափարը լոզունգ չի։ Գեղարվեստական տեքստի հյուսվածքի գաղափարը այն քաղաքական գաղափարը չի ու երբեք չի կարող հենց որ եղավ ինքը դառավ տեքստը լավը չի արդեն Հրանտ Մաթևոսյանի տերը ունի տհաճ հատկանիշներ որովհետև Հրանտ Մաթևոսյանը տեսել է աշխարհը ստեղծել է կերպավորել է աշխարհը եւ այդ աշխարհում տհաճ հատկանիշները միշտ ուղեկցում են տիրոջը ընդ որում բայց գլխավորը ինչն է որ Հրանտ Մաթևոսյանի տերը ունի ինքնարեֆլեքսիա նա ինքը հասկանում է իր տհաճ հատկանիշները գրականությունը ինչ է տալիս է այդ ռեֆլեքսիայի դասը որ մարդը պետք է մտածի ինքն իրեն գնահատի հա տեղը դնի հասկանա ինքը որտեղ է որտեղ չի այդ ամեն ինչը կա իսկ այն որ համերաշխության օրինակները այդքան բացառիկ են ու մենք ենք մեր սարերի այն սկզբնական կիսահովերքական համերաշխությունը ինչքան արագ է փլվում եւ մի քիչ էլ խաղարկային է որտեղ մնացած ոչ մի գործում ինքը դեպի ավելի ռեալիզմ է գնում հա էլ չի հանդիպում դա ինչ է ցույց տալիս դա ինչպես որ Լենինը Տոլստոյի մասին ասել էր ռուսական հեղափոխության հայելին ինչ է այդ միտքը նշանակում որ մարդը ինքը չհասկանալով էլ բայց ցույց է տալիս աշխարհը իր ամբողջության մեջ եւ այդ աշխարհում իր ամբողջության մեջ համերաշխության արժեքը բացակայում է եւ ինչու է բացակայում իսկ ինչու է բացակայում մենք այստեղ դադար տանք եւ հաջորդ հաղորդմանը կշարունակենք